Ողջույններս բոլորին, այսօր պատրաստելու ենք վրացական օջախուրի, այն համարվում է վրացական ավանդական մսային ուտեստ, որը սովորաբար պատրաստվում է մսով, կարտոֆիլով, սոխով և համեմունքներով։ Շատերի մոտ այն սիրված է նաև Հայաստանում, դրա համար երբեմն շփոթում են, բայց ծագումով վրացական խոհանոցից է։ Այն պատրաստվում է համեղ մսով, ոսկեգույն տապակած կարտոֆիլով, սոխով և անուշահոտ համեմունքներով, որոնք միասին ստեղծում են հարուստ և ախորժելի համային ներդաշնակություն։ Եկեք այն պատրաստենք։ Ես վերցրել եմ 800 գրամ խոզի փափկամիս, այն կտրատել եմ և լավ լվացել եմ։ Խոզի փափկամիսը համեմում ենք աղով, խմելի սունելիով, սև պղպեղով, կարմիր պղպեղով, կտրատում ենք 2 հատ կծու չիլի պղպեղ, ավելացնում ենք մսին, ավելացնում ենք գինին, լավ խառնում ենք և թողնում ենք 2-ից 3 ժամ մարինացվի։ Մարինացվելուց հետո թավան դնում ենք գազօջախի վրա, այնտեղ լցնում ենք բուսայուղը և տաքացնում։ Այնտեղ լցնում ենք խոզի փափկամիսը, միսը անընդհատ խառնում ենք, որպեսզի այն երկու կողմից էլ կարմրի։ Մինչ միսը տապակվում է, այդ ընթացքում կկտրատենք կարտոֆիլը։ Կարտոֆիլը պետք է կտրատենք շատ խոշոր։ Եթե սիրում եք այսպիսի համեղ բաղադրատոմսեր, ապա բաժանորդագրվեք իմ ալիքին։ Եթե տեսանյութը ձեզ դուր է գալիս, անպայման սեղմեք հավանության նշանը, դիտեք մինչև վերջ, որովհետև վերջում արդյունքը շատ ախորժելի է լինելու, մեկնաբանություններում գրեք դուք ինչպես եք պատրաստում օջախուրին։ Եթե սիրում եք վրացական խոհանոցի ուտեստներ, բաժանորդագրվեք, որպեսզի բաց չթողնեք նոր բաղադրատոմսերը։ Այն բուսայուղի մեջ, որտեղ տապակել ենք միսը, տապակում ենք նաև կարտոֆիլը։ Անընդհատ խառնում ենք, որպեսզի կարտոֆիլը նույնպես լավ տապակվի, աղ ենք անում և խառնում։ Մինչ այն տապակվում է, այդ ընթացքում կիսալուսնացև կկտրատենք սոխը։ Այն ավելացնում ենք կարտոֆիլին, խառնում ենք, քերում ենք մեկ ատամիկ սխտորը, կրկին խառնում ենք։ Այդ ընթացքում կտրատում ենք բուլղարական պղպեղը, այն կարող եք չավելացնել, ես ավելացնում եմ գեղեցիկ տեսք հաղորդելու համար։ Ավելացնում ենք կարտոֆիլին և խառնում ենք։ Ավելացնում ենք նաև կարմիր պղպեղ, ավելացնում ենք խոզի փափկամիսը, խառնում ենք։ Կտրատում ենք համեմը և ավելացնում ենք այդ բոլոր բաղադրիչներին։ Կրկին խառնում ենք։ Ահա մեր համեղ օջախուրին պատրաստ է։ Շնորհակալություն, որ մնացիք դիտելու այս տեսանյութը մինչև վերջ։ Եթե այս տեսանյութը ձեզ դուր եկավ և ցանկանում եք տեսնել նման համեղ ուտեստների ևս շատ բաղադրատոմսեր, անպայման բաժանորդագրվեք ալիքիս, սեղմեք հավանության նշանը, որպեսզի ցույց տաք, որ ցանկանում եք նման պարունակություն, և գրեք ձեր կարծիքը մեկնաբանություններում։ Կիսվեք ձեր տպավորություններով կամ խորհուրդներով։ Ձեր յուրաքանչյուր լայք, բաժանորդագրություն և մեկնաբանություն ինձ մեծ ուժ և մոտիվացիա է տալիս շարունակելու պատրաստել ձեզ համար նոր ուտեստներ և ջերմ պահեր խոհանոցից։ Բարի ախորժակ, սիրելի դիտորդներ։
Եվ կհանդիպենք շատ շուտով համեղ ուտեստի հետ։